Սպառողների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող պետական և հասարակական սեկտորները որպես կանոն ամբողջ աշխարհում գտնվում են ոչ եղբայրական հարաբերությունների մեջ։ Բայց եթե այլ երկրներում երկու սեկտորների միջև բարեհաջող գործունեությունը չի ստացվում խնդիրների լուծման տարբեր մեխանիզմների պատճառով, ապա Հայաստանը իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանի դիտարկմամբ այս առումով էլ է տարբերվում մյուսներից։ Հայաստանի Հանրապետությունում որ ինչու եմ առանձնահատկությունը։ Հասարակական սեկտորն ասում ակա պրոբլեմ, պետական սեկտորն ասում ուր աստեղ պրոբլեմ։ Սպառողների պաշտպանության ոլորտում մեր երկրում անշուշտ բազմաթիվ խնդիրներ կան, բայց արկադրականը նույնպես անտեսել պետք չէ, նշում է Սպառողների միություն հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Պողոսյանը։ Սպասարկման ոլորտում և որակն է բարձրացել և կուլտուրան, վստահեցնում է նա։ Բաբկեն Պիպոյանը արտահայտված տեսակետի հետ մասամբ է համաձայն։ Եթե խոսքը սրճարանների և հյուրանոցների մասին է, այո, բայց դա էլ միայն նրա համար, որ հայերն իրենց բնույթով այլ երկրներից լավ ընդօրինակողներ են, ոլորտում էլ սոցիալական վիճակի պատճառով աշխատում են ավելի կիրթ մարդիկ, քան կարող էր ենթադրվել։ Իսկ այն նույն սպասարկման ոլորտ համարվող տրանսպորտի առումով դեռևս բազմաթիվ խնդիրներ կան, օրվա բանախոսներն այս հարցում համակարծիք են։ Մեր քաղաքում վազում է մոտ 600 ավտոբուս, որից կեսը նվեր է։ Չինական հանրապետությունը մեզ նվիրել է, այդպիսի դրախտային պայման ոչ մի քաղաք չունի աշխարհում։ Եվ եթե մենք այստեղի եկամուտներն ու ծախսերը միջանացնենք մյուս տեսակի հետ, ուրեմն մենք կխոսենք ոչ թե թանկացման մասին, այլ էժանացման մասին։ Սննդի որակը նույնպես երաշխավորված չէ։ Պիպոյանը վկայակոչում է վերջին շրջանում արված բացահայտումները։ Վաճառվող պաղպաղակներն իրականում պաղպաղակ չեն, այլ բուսական ծագման անհասկանալի զանգված։ Համեղ երշիկի մեջ մսի պարունակությունը 16%-ից ավելի չէ։ Նրբերշիկների ու երշիկների պատրաստման ընթացքում օգտագործվում է գոմեշի միս։ Անարատ կաթն էլ, ինչպես պարզվում է, անարատության հետ բացարձակ կապ չունի։ Սպառողներն այդ ամենից անտեղյակ են, քանի որ սննդամթերքի պիտակները հաճախ թաքցնում են մթերքի իրական ծագումնաբանությունը։ Բժիշկը հիվանդին կանչում է սրտաբանը և ասում է, որ դու դեղերը չես օգտագործում, այս էլ երկրորդ շաբաթն է։ Ասում է, բժիշկ ջան, այսօր էլ մեռնեմ, վեճիշ չի։ Ասում է, բայց դու մեծագույն պրոբլեմներն ա, որ դու ոչ թե այսօր մեռնելու ես, այլ 30 տարի տանջվելով ապրելու ես։ Հիմա եթե մենք այսօր չենք թունավորվում, դա դեռ չի նշանակում, որ մեր կերածը չի պարունակում։ Հացամթերքի, կաթնամթերքի, մսամթերքի շուկաներում խնդիրներ որքան ասես, դրանցից բացի բացակայում է նաև սննդամթերքի դասակարգումը։ Բայց եթե պարենային մթերքի հարցում կամ պատասխանատու պետական մարմիններ, որոնց հնարավոր է ինչ-ինչ պահանջներ ներկայացնել, ապա ոչ պարենայինի դեպքում խնդիրները գրեթե անլուծելի են, նկատում է Բաբկեն Պիպոյանը և որպես օրինակ նշելով կոսմետիկ միջոցների շուկան, վստահեցնում, հատկապես վերջին տարիներին դրանք անվտանգ չեն։ Աննա Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ՇԱՄԼ լրատվական։